Երեխայի ծննդյան մի անվանակ նպաստը նշանակվում է, եթե երեխայի ծնողներից մեկը կամ երեխայի խնամակալը դիմել է երեխայի ծննդյան օրվանից հետո 12 ամսվա ընթացքում։ Երեխայի ծննդյան միանվագ նպաստը նշանակվում է ծնված յուրաքանչյուր երեխայի համար։ Նշանակված, սակայն քաղաքացու չստացած երեխայի ծննդյան միանվագ նպաստը վճարվում է նպաստին նշանակման ամսվան հաջորդող 12 ամիսների ընթացքում ծնողի դիմելու դեպքում։ Առաջին և երկրորդ երեխայի ծննդյան դեպքում նպաստը սահմանված է 50,000 դրամ, իսկ երրորդ, ինչպես նաև հաջորդ յուրաքանչյուր երեխայի համար 430,000 դրամ։